Это называется реставрация, да? Ինչ ստենդ է։ Հա, էլի։ Ռեկլամ բան։ Գովազդ հանրայինի եթերում է։ Էդ ինչքան շատ ես լսել էդ լացը։ Ձևն ա տենց։ Էս լաքի անունը ինչպես է կոչվում, չի՞ գիտեմ։ Ալվան։ Այո։ Դա որտեղի արտադրանք է։ Դա Երևանի, Հայաստանի արտադրանք է։ Ո՞վ է նման ապրանքանիշից։ Իհարկե, ախոս, շատ ընտիր բան է։ Ապացույցը ցույց է տալիս ձեր ձեռքի տակ գտնվող դուռը, այո։ Այո։ Հիանալի։ Հիանալի է։ Այսինքն լավ։ Ալվանի հետ։ Մեր Ալվանի, Հայաստանի Ալվանի։ Այմ այդ մարդիկ կենեցում են արտասահմանյան բաներ են եկան, Իսկ ինչ արժե այս հաճույքը։ Ամենաէժանը երևի բոլոր գործողությունների, գործակցությունների մեջ սա է։ Էժան և որակով, այո։ Էժան և շատ որակով է, ընտիր բան է, ընտիր։ Սրա նման Բազմիցս եք օգտագործում այս ապրանքանիշը։ Եթե գործս է գնում, ասենք, այս տիպի ռեստավրացիաների մասին, ուրեմն անպայման օգտագործում եմ սա։ Շատ գովելի է։ Ալվանից այսինքն, էլի, ոչ թե։ Իսկ որտեղից եք գնել այս Ալվան լաքը։ Ես կասեի, որ բոլոր տեսակի տնտեսական խանութները կարող է գնել նման մատչելի և որակյալ ապրանք։ Հա, իսկ գաղտնիք է, հա, թե դուք որտեղից եք գնել։ Ես գնել եմ մեր սիրելի Վարդան Մամիկոնյանի կողքի տոնավաճառից։ Գնունու վրա է, այո։ Գնունու վրա։ Այսինքն ավելի ճիշտ ոչ թե տոնավաճառը, այլ դիմացի այդ ֆիրմայի խանութից, որը նաև շատ էլի որակյալ ապրանքներ ունի և շատ էժան խանութ է։ Նորից Գնունի փողոցի վրա, այո։ Նորից Գնունի փողոցի վրա։ Շատ բարի։ Ուրիշ ավելացնելու բան ունեք, թե այսքանով ավարտենք մեր։ Միշտ պատրաստ ենք բոլորին ծառայելու։ Հանուն հայրենիքի։ Հանուն հայրենիքի։ Հայրենիքը չի մոռանա, էլի, բայց չնայած չի հիշի, բայց ամենայն դեպս։ Ես ինձ ասում են, որ դուք մասնակցել եք հայրենական Շուշիի ազատագրմանը, այո։ Չէ, Շուշիի ազատագրմանը չեմ մասնակցել, բայց լսել եք, որ ազատագրել են։ Հա։ Լսել եք, որ ազատագրել են։ Փոխարենը ազատագրման ժամանակ եղել է եղբայրս։ Ես այդ ժամանակահատվածում եղել եմ ուրիշ կարողություն։ Եվս պատերազմական գործողություններում, այո։ Այո։ Շատ լավ։ Կներկայանաք, որ խնդրեմ։ Իհարկե։ Միսակ Ամշովանի եղբայր։ Շատ ուրախ եմ, հաճելի է։ Դե ձեր գործերին հաջողություն եմ ցանկանում։ Շնորհակալություն։ Այս երկու դռներն էլ եք, հա՞։ Վերանորոգել։ Հա, էլ։ Շատ սիրուն է, գեղեցիկ է։ Իսկ ինչի ընտրեցիք այս գույնը։ Որովհետև սեղանների մոտավորապես 70% էս գույնի են, դրա համար մենք որոշեցինք ընտրել ներս մտնող դուռը էս գույնի, իսկ մնացած ներսի դռներն են բաց գույնի, որպեսզի ասենք սենյակի մեջ այդ սպիտակը ավելի մի քիչ բացը ավելի հաճելի է, էլի։ Հա, պարզ է։ Լավ, հաջողություն ձեզ։